2011 թվականի սուրբտեղնյան առավոտը հունվարի 6-ին կյանքի 88-րդ տարում մահացավ աշխարհահռչակ դիրիժոր Օհանդուրյանը։ Կյանքի վերջին տարիներին Օհանդուրյանն աչքի էր ընկնում իշխանությունների դեմ քաղաքացական դիրքորոշումներով։ Մահից առաջ հասցրեց վերադարձնել անկախ Հայաստանի երկրորդ իշխանությունների շնորհած բոլոր պարգևները։ Հունվարի 7-ին 71 տարեկան հասակում մահացավ Հայաստանի առաջին գումարման գերագույն խորհրդի պատգամավոր թարգմանիչ Անահիտ Բայանդուրը։ Նա Ուլով Պալմեի անվան խաղաղության մրցանակի դափնեկիր էր։ Հուլիսի 18-ին Սևանի հոգեբուժարանում կյանքի 73-րդ տարում մահացավ Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնի դերասանուհի Դոնարա Մկրտչյանը, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Մհեր Մկրտչյանի կինը։ Կյանքի վերջին 2011-ը դերասանուհին անցկացրեց Սևանի հոգեբուժարանում, որտեղ էլ մահացավ իր ընտանիքին պատուհասած բոլոր ողբերգություններին անտեղյակ։ Սեպտեմբերի 9-ին կյանքի 51-րդ տարում սրտի կաթվածից մահացավ 2003-ից ԿՀ անփոփոխ նախագահ Գարեգին Ազարյանը։ ԿՀ նախագահի պաշտոնում անցկացրեց Հանրապետության նախագահի երկու ընտրություն, որոնցում հաղթել են 2003-ին գործող նախագահ և այսօր գործող նախագահ, ամուսնացած էր, ուներ երկու երեխա։ Օգոստոսի 25-ին կյանքի 76-րդ տարում մահացավ հրապարակախոս թարգմանիչ Արմեն Հովանեսյանը, լրագրողների առնվազն 2-սերուն նրան համարում է իր հոգևոր հայրը, պարգևատրվել է մեդալներով և մրցանակներով։ Հոկտեմբերի 5-ի երեկոյան կյանքի 84-րդ տարում մահացավ հայկական պարի լեգենդ Վանուշ Խանամիրյանը։ Նա երկար տարիներ ղեկավարել է Հայաստանի պարի պետական համույթը, անկախությունից հետո արտագաղթեց ԱՄՆ-ը, ստեղծեց իր անվան պարի համույթը և վերադարձավ Հայաստան։ Հոկտեմբերի 6-ի երեկոյան կյանքի 87-րդ տարում վախճանվեց գրող թարգմանիչ Կարպի Սուրենյանը։ Նրան ենք պարտական Ֆյոդոր Դոստոևսկու Կարամազով եղբայրների հայրենի թարգմանության համար։ Հայտնի էր նաև խոհափիլիսոփայական էսսեներով։